Հերթագրվել է 5 պատգամավոր Սիսակ Գաբրիելյան համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Պապոյան, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը ըստ էության մի շարք գործիքակազմ ունի, կառավարության խորհրդարանական վերահսկողություն եւ այլն եւ այլն։ Այս մի գործիքակազմը, ես կարծում եմ, լավագույնն է կառավարություն կամ իշխանություն, ժողովուրդ, քաղաքացի հաշվետու լինելու եւ այդ կապի հետ կապված։ Կամ եթե մեր տերմինաբանությամբ ասեմ, հա, կրթության սա ատեստավորումն է կառավարության, բայց այս դեպքում ոչ թե կամավոր, այլ պարտադիր ամեն տարի, հա, գալիս են եւ ասում են, խոստացել ենք սա, ընտրվել ենք, սա էլ իմ խոստացածի այս տարվա կատարած արդյունքն է։ Եթե չեմ սխալվում, պարոն վարչապետն էլ չնշեց, եւ քանի որ տնտեսական մասով բլոգով կարծես թե կառավարությունից նախարար չի խոսելու, տեսակ դուք թվեր եք ներկայացնում, ասում եք այսքան աճ, այսքան աճ, բայց ես ուզում եմ գուցե մի քիչ սադրից ձևակերպեմ հարցս, բայց ինչքանով են կառավարությունը իր խոստացածը կատարել։ Այսինքն դուք գուցե ասում եք 60%-ով աճել է, պայմանական, հա, կարող ենք 70 ենք խոստացել, 60 ենք արել, այսինքն կատարողականը քանի տոկոս է կազմում, շնորհակալ։ Շնորհակալ եմ, ամենա, այսպես նայենք, եթե խոստացել ենք 7% տնտեսական աճ, լավ տնտեսական իրավիճակում 9%, հիմա համարենք լավ տնտեսական իրավիճակ եղել, իհարկե շատ բարդ է ասել, օրինակ, ռուս-ուկրաինական հակամարտություն, ադրբեջանական ագրեսիա եւ սառը պատերազմի վերսկսում այս երեքի կոնտեքստում ինչ լավ տնտեսական իրավիճակի մասին կարող ենք խոսել, մենք կարողացել ենք ապահովել 12.6% տնտեսական աճ։ Հիմա սա ինչպես է արտահայտվել իրական մարդկանց կյանքում։ Սա արտահայտվել է կենսաթոշակների բարձրացմամբ, սա արտահայտվել է նվազագույն աշխատավարձի ավելացմամբ, սա արտահայտվել է ուրեմն երկնիշ աշխատավարձերի աճով, ընդ որում գնաճից 80% ավելի բարձր աշխատավարձերի աճով, սա արտահայտվել է նոր աշխատատեղերի ստեղծմամբ, հետևաբար ասել կատարել է, թե ոչ, իհարկե կատարել է, եւ մեծ հաշվով մենք խոստումներ ունենք տված, հասարակ օրինակ, բան էլ կա, արդեն իսկ կատարվել է, 26 թվին պիտի անենք, արդեն արել ենք, օրինակ ասել ենք, որ մեր պարտք համախառն ներքին արդյունք հարաբերակցությունը պետք է հասցնենք 50% շրջակայքի 26 թվականի, հիմա արդեն իջել ենք, այս պահին ավելի ներքև ենք իջել, 47%-ից ենք ներքև իջել, այսինքն այդ առումով կարծում եմ, պարոն Գաբրիելյան, իհարկե կլինեն ցուցանիշներ, հիմա եթե պեղենք, որոնք որ միգուցե մի քիչ ավելի հետ ենք եղել, բայց մեծ հաշվով հիմնական առանցքային ցուցանիշները դրանք բոլորով կատարվել են, հիմա ասում ենք ճանապարհները, խոստացել ենք տարին 500 կիլոմետր ճանապարհ, նայում եմ 530 կիլոմետր ճանապարհ կառուցել պետական բյուջեով, 162 կիլոմետր էլ սուբվենցիոն ծրագրերի միջոցով, հիմա իրար հետ ստացվում է մոտավորապես 700 կիլոմետր ճանապարհ, էլի ճանապարհների մասով գերակատարել ենք, կարող եմ մի փոքր ավելի առաջ գնալ, ասենք դպրոցների մասով, խոստացել ենք 300 դպրոց, 500 մանկապարտեզ, 24-ը ավարտել ենք դպրոցների մասով, 46-ը մանկապարտեզների մասով ենք ավարտել, ընթացքում է 72 դպրոց, 35 մանկապարտեզ, ընդ որում սա 22-ի դեկտեմբերի 31-ի դրությամբ, հիմա կարող է պարզի, որ ես 72 դպրոց, 37 մանկապարտեզի մի մասն էլ արդեն իսկ ավարտվել, և ևս ասենք օրինակ մի քանի տասնյակը սկսվել են, հետևաբար այս առումով կարծում եմ, որ մեզ տնտեսական զարգացման տեմպերը թույլ են տալիս ընդելու, որ 26 թվականին այն բոլոր քաղաքական հանձնառությունները, որոնք որ մենք ստանձնել ենք ընտրություններից առաջ, որովհետև այս մեր կառավարության ծրագիրը բխել է ուղիղ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրից և այնտեղ մեր ստանձնած քաղաքական հանձնառություններից, ես կարծում եմ, որ նման պարագայում ամբողջովին իրականանալի են։ Համեցեք, արձագանքում եք։ Շնորհակալ եմ, պարոն Պապոյան, ուղղակի հիշում եմ, որ ժամանակին միշտ, այսպես ասած, միջինացված տոկոս էր բերում, թե կատարողական ինչքան, հա։ Ամեն դեպքում օգտվելով առիթից նաև, քանի որ կառավարությունն է այստեղ եւ դուք էլ այդ մասով, եթե չեմ սխալվում, օրենքի նախաձեռնություն ունեցել եք, շահագրգռված եք կանխիկ եւ անկանխիկի մասին մի հատ էլ հարց տամ, էլի, որտեղ մենք այս մասով նաև բնականաբար նորմալ քաղաքակիրթ բանավեճի մեջ ենք միշտ մտնում, այս պայդրությամբ միայն փաստացի այդ անկանխիկը թոշակառուներին ա վերաբերում, այսինքն եթե օգտվելու տեսանկյունից որպես քաղաքացի եւ որպես տնտեսվարող, ում հետ խոսում ես, ասում է անկանխիկ, այսինքն փոխանցումների պահումները շատ մեծ է եւ որևէ խրախուսական գործիքակազմ չկա, արդյոք այս մասով քննարկել եք կառավարության հետ, նաեւ քաղաքացիների համար, չգիտեմ, բոնուսային համակարգ լինի, եթե պայմանական անգամ տարեկան 1%
անկանխիկ շրջանառությունը վերադարձվի քաղաքացին, կարծում եմ սա նաև որոշակի առումով նաև պետական եկամուտների կոմիտեի գործը կթեթևացնի, որտեղ քաղաքացին արդեն պահանջատեր կլինի եւ պայմանական է, եթե տարեկան իր աշխատավարձը 10-15 միլիոնն է, եթե վերցնենք մի քիչ շատ ասեցիլա, մի քիչ քիչ, եւ 1-2% է տանք, հա, կոպիտ ասած կամ շատ պարզ ասած, այդ նոր տարվա ծախսի գումարը հետ կվերադարձնենք իրեն, եթե այսպիսի գործիքա կազմն է դրենք, քննարկվում է սա թե ոչ։ Ես գիտեմ, որ քննարկվում է նման գործիքա կազմ, եւ դա ուղղակի այսպես նաեւ պարոն վարչապետի հանձնարարությունն է գործադիր իշխանության մարմիններին գտնել այդ մեխանիզմը։ Գիտեմ, որ դա նաեւ հեշտ չի, որոշակի խոչընդոտներ էլ ընդեղ կան, տարբեր կառույցներ, տարբեր մասնագիտական աշխատանքային կարծիք ունեն, բայց ես կարծում եմ, որ քաղաքական հանձնարարությունն է այստեղ ամենակարևորը, եւ վարչապետի կողմից հստակ դրվել է այդ հանձնարարությունը, եւ կարծում եմ, որ խնդիրը եթե դրված է, անպայման լուծում կստանա, եւ ես ինքս առաջիկայում սպասում եմ նման առաջարկի, նման նախաձեռնության, եւ ես կարծում եմ, որ կլինի առաջարկը ապագայում դա։ Մոտակ ապագայում, շատ ոչ հեռավոր ապագայի մասին է խոսքը այստեղ։ Կարևոր հարցադրում եմ, ես համաձայն եմ ձեզ հետ, շատ կարճ, եթե ով է օգտվել, ով չէ, ես կարծում եմ բոլորս ենք օգտվել, որովհետեւ անկանխիկը դա ուղիղ իմ կարծիքով հոմանիշն է թափանցիկության։ Իսկ թափանցիկությունը դա շատ ուղիղ կապ ունի պետության հետ, այսինքն առանց